Կարնոտ գյուղի բնակիչ Գոհար Գաբոյանն իր մեծ ընտանիքին տանը թխած հացով է կերակրում։ Անցած տարին բարենպաստ չէր գյուղատնտեսության համար։ Երաշտ էր, բերքը վատ, գյուղացուցը մեռվա հացի ալյուրն էլ քիչ։ Նվազ էր, անվորակ էր, համայրատ է հավիկ էր, ջոգելով մի քիչում ստեղծել ենք, հետո մնացածը արել ենք։ Գյուղերում բերքն առաջվապես առատ չէ, հաց թխողները քիչ են, թոնիրներ համարյա չկան, ամբարները դատարկ են։ Գյուղացին ևս ալյուրն արդեն խանութից է գնում։ Ես կհիշեմ փոքր ժամանակս ամբարներ ունեին, ամբարների մեջ կլծեին ու կվախենային, թե հանկարծ սով եղնի, պատերազմ եղնի, մետարին չեղնի, իրանց միշտ զապասը կունենային։ Էլի եկավ այդ շրջան, որ գու զապասը դունես։ Ինչ եղավ, բայ նույնիսկ կարմրա, ուշացրինք։ Տեղական հացահատիկը պահանջարկի հազիվ 20%-ն է կազմում, որն ընդամենը 2 ամսվա պաշար է։ Օրեր առաջ, երբ Ռուսաստանում հայտարարվեց ծորեն արտահանելու արգելքի մասին, Հայաստանում ալյուրի խուճապային գնումներ սկսվեցին։ Մարդիկ ալյուրը պարկերով էին տանում։ Մեն մի շոկ ենք առել մեր համար օգտագործելու։ Մեն շոկն եմ առել, ասենք շատ չեմ առել։ Առաջ 100 ենք արել, 110 ենք արել, հիմա 130 կարնիք, չէ՞ գիտենք, անդած իրար վրա 10-10 կոպեկ կավելցրեն։ Խուճապային տրամադրության հետևանքով Գյումրիում 1 պաշկ ալյուրի գինը 12000 դրամից հասավ 18000-ի, հետո մի փոքր նվազեց։ Թանկ գնով հացահատիկ Ռուսաստանից Հայաստան դեռ չի ներկրվել։ Հիմա վերին Լարսի անցակետում կանգնած հարյուրավոր բեռնատարներ կան, սակայն մեծածախ վաճառք իրականացնողներն արդեն նոր գներ են սահմանել։ Հաց արտադրողներն էլ ստիպված են հացը թանկացնել օր-օրի տասական դրամով։ Շատ մոտավորապես 80%-ով արհեստական է։ Ես իշքան հասկանում եմ, կառավարությունը պետք է մի քիչ հսկողություն սահմանի, որ եթե ձեդ կա խանութում, խոսի մեծ սուպերմարկետում, եթե կա 10 տոննա ձեդ, ինքը ներկրում չէ, ինչու հիմա վրա է թանկացնում։ Հովանես Գաբոյանը ամեն տարի մոտ 120 հեկտար հողատարածք է մշակում։ Նա մեկն է այն սերմնաբույծներից, ովքեր պետական ծրագրով տարիներ առաջ փորձում էին խթանել հացահատիկի արտադրությունը, բայց ծրագիրը ձախողվեց։ Շիրակի մարզում ցանկերը գնալով պակասում են, ոմանք մտադիր էին գարնանացան գարից անել, հողերը նախորոք վարել են, բայց սերմացուի ներկրում չկա, ֆերմերը ևս սերմացու չունի։ 150 տոննայի զակաս եմ տվել մի կամպանիայի, ստեղ Ռուսաստանի կառավարությունը արգելք է դրել այդ սերմերի վրա։ Իսկ եթե սերմացուն ժամանակին տեղ չհասնի, ապա երկիրը լուրջ խնդիր կունենա։ Անասնակերը ևս ներկրովի է, ընդամենը 1 ամսվա պաշար կա։ Հացահատիկի երբեմնի շտեմարան Շիրակի մարզում ըստ ֆերմերի, ցանկերը հնարավոր է ավելացնել, եթե պետությունն իրենց իրական աջակցություն ցուցաբերի։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+